Մի քանի օր առաջ այս չարիք իշխանությանը մի հարց ենք տվել։ Ասել ենք հայտարարի, որ դու այլևս երբեք Հայաստանից որևէ տարածք չես զիջելու։ Պարզ բան, որ ուզում ես դառնաս վարչապետ, հայտարարի, որ այլևս երբեք Հայաստանից որևէ մետր չես հանձնելու։ 10 օր ընկանք հետևից, երեկ հայտարարեց։ Հայտարարեց, որ ոչ, Հայաստանից տարածքներ զիջելու է եւ Հայաստանի տարածքում կան ադրբեջանական տարածքներ։ Ժողովուրդ, աշխարհում սես բան չկա։ Վարչապետը կամ վարչապետի թեկնածուն եկել է իր ժողովրդին ասում է քվեարկեք, որ գնամ հայրենիքից նոր կտորներ հանձնեմ թշնամուն։ Սա անընդունելի է։ Սրանով փորձում է, ժողովուրդ ջան, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու մասնակից դարձնել այդ դավաճանությանը, այդ հանձմանը, այդ պետական հանցագործությանը։ Եվ այո, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի պետք է իմանա, քվեարկելով 16 բյուլետենին, քվեարկում է Հայաստանի պետականության ոչնչացմանը։ 16 համարը, դա այրունոտ բյուլետեն է, որը պետք է մերժենք։ Ուրեմն, ժողովուրդ ջան, հունիսի 7-ին համար 17-ին։ Շնորհակալ եմ։